Ես շուտով կվերադառնամ։ Զբաղեցրեք փոքրիկին մինչև որ գամ։ Ինձ թվում է ուզում է լողապ գնալ։ Հա, անցած անգամ լողապը նրան դուր էր եկել։ Բայց այսօր լողապ չենք գնա։ Հեռու է։ Առավոտյան պիտի գնացած լինեինք։ Ներիր Իպոլիտ, լողապ գնալ չի ստացվի։ Գիտես, կարող ենք լողապը նրա մոտ բերել։ Ու ոնց ենք դա անելու։ Մեզ ուղղակի շատ ավազ է պետք։ Բարեկամներ, տեսեք, այստեղ լիքը ավազ կա։ Մի մասը պետք է տատիկի հողամաս տեղափոխել։ Հենց հիմա, տուրբոզավրեր, առաջ։ Իսկ ուր պիտի բեռնաթափենք։ Մի վարկյան, լավագույն խոզարկուն ձեզ հետ է։ Այո, գտա։ Կարծում եմ բավական է։ Գնանք տուն։ Տոր, այստեղ փորիր։ Շշմելու է։ Այսա ավազաթումբ է։ Քեզ դուր է գալիս Իպոլիտ։ Հա, բայց տատիկին դուր չի գա։ Ես մի միտք ունեմ։ Կարող ենք տատիկի համար էլ օգտակար բան անել։ Ճիշտ է։ Տատիկը վաղուց է երազում ծաղկաթմբի մասին։ Հիմա պետք է ծաղիկներ տնկենք։ Բարի գալուստ լողապ։ Ինչ պատահեց Իպոլիտ։ Հասկացա, ջուր, լողապն առանց ջրի չի լինում։ Բայց այստեղ գետ չկա։ Գետ չկա, բայց ջուր հո կա։ Տոր, այստեղ պետք է փոս փորել։ Խնդիր չկա։ Ձախ, նաչ, ավելի խորը։ Գուցե ինձ փորել սովորեցնես։ Միացրու։ Ջուրը հողի մեջ է ներծծվում։ Հիդրոմեկուսացում է պետք։ Բայց ինչից պատրաստենք։ Իմիջայլոց։ Կցասայլի չափսը ճիշտ և ճիշտ համընկնում է ձեր փոսի չափերի հետ։ Ճիշտ որ, ոնց մի անգամից գլխի չընկա։ Զեր, դու հանճար ես։ Հա, Տղաներ, կցասայլը տեղադրում ենք փոսի մեջ։ Գցու։ Հնարքը ստացվեց։ Տատիկի ավտոբուսն է։ Թաքնվեք։ Ողջույն, տատիկ։ Ողջույն։
Այ քեզ բան։ Վաղուց է երազում ծաղկաթմբի մասին։ Մնում է միայն ծաղիկներ տնկենք։ Ու սա դեռ բոլորը չէ, տատիկ։ Նայիր։ Իպոլիտը հիմա իր սեփական լողապն ունի։ Ինչ լավ թորնիկներ ունեմ։ Զարմանում եմ, ոնց եք ես բոլորը հասցրել։ Կարծում եմ, դուք արժանի եք պարգևի։ Խնդրեմ, մեկական պաղպաղակ յուրաքանչյուրիդ։ Շնորհակալություն, տատիկ։ Ինչ։ Ուզում էիր պաղպաղակը դինոզավրերին տալ։ Ինչ խելացի ես, Իպոլիտ։ Արի մենք էլ մեր պաղպաղակները տանք։ Առանց Տորի ու Բուլի մեզ մոտ ոչինչ չէր ստացվի։ Վազենք։ Սեղմիր գրանցվել կոճակնով, մենք ավելի հաճախ կհանդիպենք։ Գլխավոր ճանապարհի հատվածներից մեկում ճանապարհային աշխատանքներ են անցկացվում, այդ պատճառով էլ ճանապարհներին խցանումներ են։ Վերջ տպեց։ Վայ տատիկ, ինչ է պատահել։ Ատամս է ցավում։ Պետք է շտապ գնալ բժշկի։ Ահ, ավտոբուսից ուշացա։ Ճանապարհներին էլ խցանումներ են, իսկ հիմա էլ ոչ միտեղ չեմ հասցնի։ Մի անհանգստանա, տատիկ, բժշկի մոտ կհասցնենք։ Հոյակապ է։ Այ հիմա այնքան էլ լավ չէ, բայց միևնույն է ված չէ։ Դու տաղանդ ես։ Մեր տատիկին օգնություն է պետք։ Պետք է նրան արագ քաղաք տանենք բժշկի մոտ։ Կտանենք ոչ միայն արագ, այլև գեղեցիկ։ Դե թրջող ուղեցույցը միշտ պատրաստ է։ Այդպես։ Բայց ինչպես։ Քաղաք եք մեկնում։ Այդպես։ Իսկ մեքենանով է վարելու։ Իրոք, մեքենանով է բարելու։ Մի անհանգստանա, տատիկ։ Մեքենան ինքնակառավարվող է։ Ինչեր ասես չեն հորինի։ Ուղղակի հետևեք ինձ։ Ախ, դու, խոզարկուից տեսեք, ոչ մի խնդիր։ Շրջադարձից չեն երևում։ Խնդիր չկա, մեզ ուղղակի օգնություն է պետք։ Ասում էի, չէ, ճանապարհային աշխատանքներ են, խցանումներ։ Ախ, ատամս։ Մի ուզվի, տատիկ, ամեն ինչ լավ կլինի։ Ցածի ճիր կընկնես։ Ուրա։ Մենք խնդիրներ ունենք, խցանումներ են, ճանապարհի փոսը, տատիկի ատամը։ Բարեկամներ, ձեր օգնությունն է պետք։ Տուրբոզավրեր, առաջ։ Բուլ, դու կթափես ավազի կույտը։ Տոր, դու խրամ կփորես։ Դրակ, դու ճանապարհից կհեռացնես խողովակներն ու կշարես խրամի մեջ։ Անկի, դու պետք է խողովակները պատես բետոնի ծածկույթով։ Սկսեցինք։
ինձ դուր է գալիս։ Սա ինձ դուր է գալիս, ուռա, առաջ։ Հրաշալի մեքենա է։ Երեխաներ, ահա իմ նշանավոր մեղրով տորթը։ Ուռա! Լավ հասանք բժշկի մոտ, չէ՞ տատիկ։ Ատամս էլ բոլորովին չի ցավում։ Ինչ գեղեցիկ վարդագույն մեքենա էր։ Ալո, դուք ինձ լսում եք, ավտոտնակից է, վաղն ինձ ինքնակառավարվող տաքսի ուղարկեք, վարդագույն։ Ինչպես։ Հավանիր այս տեսանյութը, և մենք ավելի հաճախ կհայտնվենք։ Ողջույն երեխաներ, որտեղից եք գալիս այդքան ուրախ զվարթ։ Մենք կարուսելների այգում էինք, կոչվում է ջունգլիների աշխարհ։ Այո, այնտեղ ամեն ինչ իսկական ջունգլիների նման է։ Նույնիսկ մեխանիկական փղեր ու վագրեր կան։ Մի միտք ունեմ։ Եկեք մենք էլ դինոզավրերով զբոսայգի կառուցենք եւ անվանենք դինոզավրերի աշխարհ։ Միտքն իհարկե լավն է, բայց որտեղից մեխանիկական դինոզավրեր գտնենք։ Ում է պետք մեխանիկականը, եթե մենք իսկական դինոզավրեր ունենք։ Շինարարության համար կօգտագործենք հին ցախանոցի տախտակները, իսկ այստեղ մուտքի մոտ այցելուներին կդիմավորի թրաքը։ Քանի որ իմ ժպիտն ամենահմայիչն է, մուտքի մոտ ես կկանգնեմ։ Բայց իմ ժպիտն էլ է հմայիչ։ Մի վիճեք, մուտքի մոտ ես եմ կանգնելու, ես ամենաքաղաքավարին եմ։ Շնորհակալություն եւ բարի ախորժակ։ Չէ, քաղաքավարի, ես քեզնից 100 անգամ ավելի շատ քաղաքավարի բառեր գիտեմ։ Հիմա կասեմ խնդրեմ եւ բարի գիշեր։ Բարի լույս, շնորհակալ եմ եւ հաճելի էր ծանոթանալ։ Անկիտոր, մենք մեծ զբոսայգի կկառուցենք, բոլորի համար էլ տեղ կլինի։ Երկուսդ էլ այնքան քաղաքավարի եք, բայց ձեզ շատ անքաղաքավարի եք պահում։ Իսկ մուտքի մոտ ես կկանգնեմ։ Ես ամենագեղեցիկն եմ։ Ուրեմն այսպես, թրակն ու անկին կկառուցեն ճանապարհն ու կամուրջը, իսկ տորն ու ես կփորձենք քարանձավը։ Տուրբոզավրեր, առաջ։ Այսօր դինոզավրերի աշխարհ զբոսայգու հանդիսավոր բացումն է։ Հրավիրված են բոլորը։ Խնդրում եմ դինոզավրերին չկերակրել, նրանք մեխանիկական են։ Հետաքրքիր է, ում մտքով կանցներ կերակրել մեխանիկական դինոզավրերին, և ինչա։ Հիշեցնում եմ, որ հյուրերի համար մենք մեխանիկական դինոզավրեր ենք, ռոբոտների նման, իսկ դու տոր, աշխատիր ոչինչ չուտել, ռոբոտները չեն ուտում։ Ես հո երեխա չեմ, եւ հետո ես արդեն ճաշել եմ։ Այդ դեպքում բոլորը տեղերում, Պետյա, Կատյա, բացեք դարպասները։ Բարի գալուս դինոզավրերի աշխարհ։ Միլիոնավոր տարիներ առաջ մեր աշխարհը բնակեցված էր դինոզավրերով։ Նրանք շատ մեծ էին ու Եվ շատ քաղցած։ իսկ զբոսայգու դինոզավրերը, նրանք վտանգավոր չեն, չէ՞։ Մեխանիկական դինոզավրերից չարժե վախենալ։ Ոյ, տեսեք, ինչ ծիծաղելի թռչուն է։ Դա ոչ թե թռչուն է, այլ պտերոդակտիլ։ Ծիծաղելի թռչուն, ինձ դեռ երբեք այդպես չէին վիրավորել։
Արկես մեխանիկական ավազակ։ Տարօրինակ է։ Դա իմ ամենահմայի ճպիտն էր։ Ելակով պաղպաղակ իմ ամենասիրածը։ Սպասիր, կանգնիր։ Ասեք, կանգնեք։ Սպասեք, կանգնեք։ Իսկի չեն բոլորը մեր հետևից վազում։ Այդպես է մտածված։ Դու ասացիր, որ ճաշել ես։ Ես ճաշել եմ, բայց պաղպաղակը ճաշ չէ։ Պաղպաղակ է։ Ծնունդդ շնորհավոր Թրակ։ Իսկ սա քեզ մեր կողմից նվեր։ Մեր ընդհանուր լուսանկարը։ Իսկ հիմա դրակ, փչիր մոմը ու նվիրական երազանք պահիր։ Ու ինչ, կարծում եք կկատարվի։ Անպայման կկատարվի։ Ես շատ եմ ուզում սովորել սկեյթ քշել։ Սկեյթը գցում ես արջևդ և ընթացքի ժամանակ ցատկում վրան։ Խնդրեմ։ Պարզ է, գցում եմ սկեյթը արջևս և ընթացքի ժամանակ ցատկում վրան։ Քշելու ինչ անսովոր ոչ։ Լավ, հիմա փորձիր ավելի խնամքով։ Եվ ստացվում է։ Շատ լավ է։ Բայց կարծում եմ, մեզ ավելի մեծ սկեյթ է պետք։ Ես մի միտք ունեմ։ Ահա, կմարզվես սրա վրա։ Միայն թե խնդրում եմ չկոտրես, թե չէ տատիկի ձեռքից չենք վրցնի։ Եկեք Թրակի համար հատուկ ճանապարհ կառուցենք։ Ուրա, մենք Թրակի համար ճանապարհ ենք կառուցում։ Ճանապարհ Թրակի համար, ճանապարհ Թրակի համար։ Ճանապարհը հենց այստեղ էլ կկառուցենք։ Ես կմաքրեմ ավազը, Տորը կկոտրի քարերը, Անկին կբեռնի ու կտեղափոխի, իսկ Թրակը կտեղադրի ցանկապատը։ Խնդիրը պարզ է։ Տուրբոզավրեր, առաջ։
Ինչ ճանապարհ է ստացվել։ Սպասի, ինձ սպասի։ Տրաքի համար ճանապարհը պատրաստ է։ Պատրաստ է, բայց փոշին շատ է։ Ափսի։ Փորձիր տրակ, մի վախենա։ Դու ամեն ինչ կհաղթարես։ Քեզ տեսնենք, հրաշալի է, ամեն ինչ ստացվեց, ուռա! Շնորհակալ եմ բարեկամներս, որ նվիրական ցանկությունս իրականություն դարձրեցիք։ Ինչ գեղեցկություն։ Այ քեզ բան։ Հոյակապ է, կեցես։ Իդեպ շուտով իմ ծննդյան օրն է։ Լավ կլինի, եթե նվիրական ցանկությունս նախորոք պատրաստեմ։ Ես ուզում եմ Վտանգավոր պահ, հարված և գոլ։ Սպասեք, մի թափահարեք։ Բուլ, կանգնիր էստեղ։ Իսկ դու տրակ, կանգնիր նրա վրա։ Թող մեկն ու մեկն ինձ բարձրացնի։ Առաջ։ Ուռա! Մենք գրավեցինք կաղնին։ Ինչ արեցինք։ Գրավեցինք, ծովահենների նման։ Ծովահեններ։ Դե, հա, ծովային ավազակներ, ուրախ մարդիկ են։ Նույնիսկ դրոշն է այդպես կոչվում, ուրախ Ռոջեր։ Նայեք։ Ծովահենները շատ հարուստ են։ Նրանք թաքցնում են իրենց գանձերը, իսկ հետո քարտեզով գտնում դրանք։ Երանի ես էլ գանձեր գտնեի։ Գնանք, վաղը Պետյայի ծննդյան օրն է։ Նրա համար նվեր ունեմ, միայն թե դուք շնորհավորում ենք։ Տես սեղանին ինչ եմ գտել, քարտեզ, իսկ վրան նշված է գանձերի տեղը։ Երևի քամին է պատուհանից ներս գցել։ Օ, ինչ լավ է։ Պետք է դինոզավրերին կանչել։ Ճիշտ է։ Ու գանձերը կփնտրենք իսկական ծովահենների նման։ Ուրեմն սրանք փշոտ թփերն են։ Պետք է գնանք 3 մատ դեպի հյուսիս ու գտնենք չորացած ծառը։ Գանձերը նրա տակ են, պարզ է։ Ում 3 մատի չափ։ Իմ։ Իսկ քո մատներով 1.5։ Հա։ Դե լավ, առաջ։ Տուրբոզավրեր, առաջ։ Թուփը չի երևում։ Ախ, գտանք։ Հիմա իմ 1.5 մատի չափ դեպի հյուսիս։ Չոր ծառը, ես պարզ տեսա։
հենց էստեղ է։ Պետք է էստեղ փորել։ Ինչ որ բան կա։ Ահա, գանձերն են։ Էս ինչ է, էլի քարտեզ։ Ու վրան նորից գանձերի տեղն է։ Լավ, պետք է համեմատել։ Պարզ է։ Լավ, իսկ էստեղ ինչ է։ Ոյ! Ահա։ Ուզում էինք քեզ ուրախացնել։ Իսկ հիմա ո՞նց ենք մեր գանձերը գտնելու։ Մենք էլ չենք հիշում, թե որտեղ ենք պահել։ Մենք գիտենք, որ լճի մոտ է։ Ուրեմն սա դուք եք օրինել։ Շատ լավ։ Քարտեզ պետք չէ, առանց դրա էլ կգտնենք։ Բոլորդ պատրաստ։ Ես արդեն պատրաստ եմ։ Հրաշք կղզի է։ Իսկական։ Էս մենք ենք երեք պատրաստել։ Անակնկալ։ Գանձերն էստեղ մի տեղ են։ Հիմա կգտնենք։ Այնտեղ փորիր։ Այստեղ նայել ես։ Մենք երբեք այդ գանձերը չենք գտնի։ Աչքիս է երևում, թե իսկական է։ Ուրա, գանձերը, մենք գտանք գանձերը։ Ծնունդը շնորհավոր։ Ուրա, զիլ է, իսկական ծովահեն նավապետի հագուստ։ Հիմա մենք իսկական ծովահենների թիմ ենք։ Ծովահեններ։ Առաջ։ Պետյա, իսկ քեզ ինչ են հանձնարարել։ Պետք է դինոզավրերի մասին զեկույց պատրաստեմ։ Դրանից էլ հեշտ բան։ Հա, իհարկե, բայց չգիտեմ ինչից սկսեմ։ Մի րոպե, մտածեցի։ Կարող ենք ժամանակակից աշխարհում դինոզավրերի հանդիպել։ Ճիշտ է։ Մենք հո գիտենք, որ կարող են։ Ես էլ հենց դա եմ ասում։ Կարող ես նրանց հեռախոսով նկարել։ Հայլուն միտք է։ Տեսնես ուր են կորել։ Սովորաբար մեկն ու մեկը միշտ էստեղ է լինում։ Նայիր։ Զեր։ Ողջույն։ Գործերը ոնց են, ինչ նոր բան կա։ Ոչ մի։ Իսկ ուր են բոլորը։ Գնաց են։ Մեզ մոտ քնի ժամ է։ Իսկ դու ինչու չես քնում։ Ես արդեն քունս առել եմ։ Պարզ է, բախտս չբերեց։ Ես դպրոցական նախագծի վրա եմ աշխատում ու ինձ օգնություն է պետք։ Իսկ ինչ օգնություն։ Ուզում եմ, որ դուք դինոզավրային հնարքներ անեք։ Ու ես ձեզ նկարեմ։ Այսինքն, մենք կինոաստղեր կլինենք։ Նման մի բան։ Շատ լավ, հիմա կկազմակերպենք։ Դիմավորեք մկանների ամենակարող արքա Պուլի։ Պայծառամի տրաքին։ Աննկարագրելի Տորին ու Անկին։ Զարմանահրաշ օй։ Եվ այսպես, բոլորը պատրաստ են։ Այո, պատրաստ ենք։ Պետյա, իսկ իրականում մենք ինչ պիտի անենք։ Էնպիսի բան, որ ձեր նախնիներն են արել նախապատմական ժամանակներում։ Կռվել իրար հետ, ոռնալ, ծառեր տապալել։ Դա այնքան վաղուց էր, մենք նման բաներ չգիտենք։
Չէ, իհարկե ոչ։ Մենք Մենք քաղաքակիրթ քաղաքակիրթ դինոզավրներ ենք։ Ճիշտ է։ Դե, մենք ոչ ասացինք, որ իսկապես կռվեք։ Կարող եք ուղակի ձևացնել։ Օ, ձևացնել։ Դա զվարճալի կլինի։ Դե շուտ եկեք սկսենք։ Շատ լավ։ Ով է առաջինը։ Մենք, ես ու Անկին։ Ուի։ Զիլ է, շշմելու բան ստացվեց։ Դե ինչ, պատրաստ եք։ 1 Սկսենք։ Դե ինչ եղավ։ Մենք չենք կռվի։ Ճիշտ է, Զեր։ Կռիվը հիմար ու անհետաքրքիր բան է։ Իսկ ինչ եք ուզում անել։ Դե չգիտեմ, օրինակ գեղեցիկ ծաղկե փնջեր պատրաստել։ Ինչ։ Ձեր ասածն այնքան էլ հետաքրքիր չի լինի։ Մտածեցի։ Մենք կարող ենք ապարել։ Օ, հրաշալի է։ Ես շատ եմ սիրում ապարել։ Վաու։ Սա կլինի աշխարհի ամենալավ նախագիծը։ Դու դասարանում լավագույնը կլինես։ Այո, ձեր շնորհիվ։ Դու դեռ մեր ամենագլխավոր հնարկը չես տեսել։ Հապ, Ահա։ 1, 2, 3, 4, տուրբոզավրեր, առաջ։ Այո, ես աստղ կդառնամ։ Միլիոնավոր դիտումներ, Օսկար։ Մի շատ փոքրիկ խնդիր կա։ Տեսանյութը ոչ մեկին ցույց տալ չեք կարող։ Մեր մասին ոչ ոք չգիտի։ Վայ, դրա մասին չէինք մտածել։ Հիմա ինչ անենք։ Ես գիտեմ։ Պետյան կնկարի այն ամենն, ինչ տեսել է ու նկարահանել։ Ձեր, դու հանճար ես։ Ես գիտեմ։